կարող է ինքը չի բարձրաձայնում, բայց ինքը ունի բավականին լուրջ առողջական խնդիր, որը անբուժելի է, մահացու չի, ինքը շատ դրական կերպար է։ Ինքը բոլոր իր եթերներում, բոլոր իր հարցազրույցներում նկարագրում է, որ ինքը երջանիկ կին է, որ ինքը շատ բախտավոր կին է, բայց չկա նման բան։ Ինքը այդ երջանկությունը ինքն է սարքում, հասկանում եք, ինքը նախ շատ իրանից տարիքով մեծ ամուսին ունի։ Ինքը ճիշտ է, կարող է եթերներով ասի, շատ ենք իրար սիրում, հա, ինքը սիրում է, բայց իրան չեն սիրել, հասկանում եք, ու մինչև առ այսօր կյանքը կերել են այս տվյալ աղջիկը, հասկանում ես, եւ վարկաբեկել են, լացացրել են, ցավացրել են այս աղջիկան, ցավացրել են, նեղացրել են, նույնիսկ հասել է մի հատ այնպիսի պա, որ բաժանման շեմ, նույնիսկ այդ երեխաների մորական կողմը շատ-շատ տանջել է այս աղջիկան։ Ես չգիտեմ, իրա ամուսինը պիտի այսպես ասեմ, հերոսի կոչում տա այս կնոջը, ու ուզում եմ իրան էլ ասեմ, իրա ամուսնուն էլ, եթե այս եթերը կնայի, որ պինդ պահի իրա կնոջը, որովհետև այդքան լռել, այդքան այս մարդուն ցավացնել, լացացնել, սուտ բաների մեջ գցել ու այս աղջիկը դիմանա, այդ մի քիչ այսօրվա մեր տարում, մեր շոու բիզնեսում չկա նման բան։ Ինքը շատ լավ մարդ է։ Ու փառք Աստծո, որ հիմի այդ աղջիկները պսակվել են, ինքը կարող է իրա կյանքը իրա ամուսնու ու բալիկների հետ երջանիկ ապրի ու վահել է։